Western Armenia TV եթերում այսօր կզրուց ենք թուրքագետ Տիրան Լոկմակյոզյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Լոկմակյոզյան։ Շնորհակալ ենք հրավերի առաջարկն ընդունելու եւ մեր մոտ հյուրընկալվելու համար։ Պարոն Լոկմակյոզյան, այսօր ուզում ենք զրուցել տարածաշրջանում տեղի ունեցող դեպքերից, ինչ կատարվեց Ղազախստանում, ինչու այդ ամենը կատարվեց եւ դա ինչ ազդեցություն կարող է թողնել մեզ վրա։ Ղազախստանում ին կարծիքով կատարվեց այն բանը, ինչ որ վերջի տասնամյակներում, վերջի 10-20 տարիների մեջ կատարվում է աշխարհում եւ հատկապես մեր այս տարածաշրջանում, ինչ որ կատարվեց Վրաստանում, ինչ որ կատարվեց Հայաստանում, կատարվեց բանում Ուկրաինայում եւ այլն, այսինքն այդ գունավոր կամ ցաղկավոր հեղափոխությունների միջալուց դրամասնա խոսք արեց հենց Պուտինը, Ռուսաստանի ղեկավարը, դա այդ փորձն է։ Իհարկե, որտեղից է գալիս այդ ամեն ինչը, այդ ամեն ինչը գալիս է արևմուտքից, արևմտյան ուժերի խնդիրն է, ամեն մի հեղափոխության դեմում նրանք են թաքնված, դա պարզ երևում է։ Սակայն ինչի արեցին այդ ամեն ինչը, հատկապես այն դեպքում, երբ որ Ղազախստանը այդ թուրքական տուրանական ծրագրի մի բաղկացուցիչ մասներ եւ ուժեղ մասներ, ամենակարևոր երկրներից մեկն էր այդ ծրագրում, եւ տուրանական ծրագիրը մտնում է նաեւ արևմտյան քաղաքականության ծրագրերի մեջ, արդեն արևմուտքը աշխատում է, որ այդ տուրանական ծրագիրը իրագործվի Հայաստանի եւ Արցախի դեպքերը դրա հետ ուղղակի կապ ունեին։ Ինչի այդպես կատարվեց այնուամենայնիվ, որովհետև այնուամենայնիվ, ինչքան էլ այդ իշխանությունը, այդ երկրի իշխանությունը թեքված լինի դեպի թուրանական գաղափարախոսությանը եւ Թուրքիայի հետ լավ հարաբերություններ մշակած լինի վերջի տարիներին, այնուամենայնիվ նախկին սովետական միության կամ այսօրվա Ռուսաստանին թեքում ունեցող, ասենք, կամ ավելի մոտ եղող իշխանություն ունի այդ երկիրը, դե չմոռանանք, Ղազարպայևը սովետական ժամանակից մնացած մարդ է, եւ իր այսօրվա այդ երկրի ղեկավարը իր կողմից նշանակված, այսպես ասած, մարդ է Տոկաևը, եւ երկուսն էլ ունեն իհարկե թեքում դեպի Ռուսաստանը, եւ դա իհարկե արևմտյան ծրագիրներին հարիր չեն, համապատասխան մտածեցին, որ մենք ավելի լավ է սրանցել մակրենք վերջի մնացորդները եւ կարոցենք մերը, ունենանք մերը, եւ հարվածի որ կողմից գալը, նաեւ իմիջալուց այս տեսության հետ կապված հարվածի որտեղից գալը այդ երկրի ղեկավարությունն էլ շատ արագ հասկացավ, եւ այդ պատճառով է, որ չդիմեց թուրքական պետությունների այդ կառույցին, որոնք պատրաստ էին օգնելու, չակերտավոր ասած, այլ դիմեց միանգամից հապկին, այսինքն, եթե հարվածը ձախից է գալիս, դիմում ես աջին կամ հակառակը, այնտեղից է շատ հստակ երևում, եթե երկրի իշխանությունները միանգամից հասկացան կամ տեսան, կամ արդեն իրենք ավելի լայն տվյալների են դիրապետում, միանգամից տեսան, որ որտեղից է գալիս, դիմեցին իհարկե հակառակ կողմին, որ իրենց օգնեն։ Հենց պարոն Լոկմակյոզյան, հաջորդ հարցը հենց վերաբերում է թերևս հապկին։ Ստեղծման օրվանից կարելի է ասել կամ չի աշխատել, կամ լավ չի աշխատել հապկը, ու այս անգամ, երբ Ղազախստանում տեղ ունեցող դեպքերը եղան, միանգամից հապկը գնաց օգնության Ռուսաստանից, ամենամեծ զորախումբներ գնացել, նաև բոլոր երկրներից, հապկանդամ երկրներից, այ ինչպես ստացվեց, որ հապկը վերջապես աշխատեց, ինչ կար դրա հիմքում, այն դեպքում, երբ որ օրինակ մեր մոտ ունենք Հայաստանի սահմաններին տեղի ունեցող խնդիրներ եւ հապկը ոչ մի ձևով չի միջամտում, իսկ մենք նախագահելով հապկը միանգամից ուժեր ենք ուղարկում Ղազախստան, այ այստեղ նաև հնարավոր է իր մեծ ազդեցությունը ունի նաև Ռուսաստանը։ Իհարկե, եւ այստեղ նաեւ այդ իմ ասացներից հետ կապված պետք է նաեւ նորից մի հատ փաստ բերեմ։ Այդ փաստը այն է, որ այդ ամեն ինչը կատարվելուց հետո, այսինքն հապկի միջամտությունից հետո, միանգամից ջղաձգության մեջ ընկավ ոչ միայն Թուրքիան եւ Ադրբեջանը, այլ նաեւ հենց Հայաստանում գտնվող արևմտյան կողմագիցները, ասենք, կամ ամերիկյան կողմնագիցները, ելչասելու համար գործակալները,
նրանք միանգամից դեմ էին եւ սկսեցին բացադրել թե հապկը իրավունք ունի նման բան անելու եւ այն եւ այն առանց դես նայելու որ այնուամենայնիվ հապկը ինչ որ մի երկրին օգնում է մի բան է անում նրանք միանգամից դեմ էին դա երևում է որ սա արևմտյան ծրագիրներին հարիր չէր արևմտյան ծրագիրներին հակառակ էր արևմտյան ծրագիրների համար լավ կներ որ այդ բանը շարունակվեր այդ տեղափոխությունը շարունակվեր այնտեղ այնտեղից է դա երևում է շատ հստակ կերպով Հապկը, այո, նաև ինչպես ասեցի, գարձիկներ հնչեցին, որ ըստ հապկի կանոնադրության հապկի իրավունք չունի նման բան անելու եւ այն, սակայն հապկը հիմնվելով 4-րդ կետի վրա պատճառը բանեց, որ օտար ուժեր կան այս գործի մեջ եւ օտար ինտերվենցիա կա այստեղ եւ այդ պատճառով են իրենք կարող են միջամտել եւ այդպես են միջամտեցին։ Եվ ոչ միայն հապկի կողմից, այլ նաեւ երկրի իշխանությունների կողմից հնչեցին նաև այնպիսի տվյալներ, որ արդեն գիտենք մոտ 10,000 հոգի ձերբակալված կա եւ իշխանությունները այդ երկրի իշխանությունները ասացին, որ այդ ձերբակալվածների մեջ մեծ թիվ են կազմում նաև օտար երկրի քաղաքացիները եւ օտար երկրի գործակալները։ Հիմի, բայց ընդհանրապես այսպիսի ընդհանուր խոսք ասվեց եւ չմանրամասնվեց, որ of որ երկրի քաղաքացիներ են կամ որ երկրի գործակալներ են այս մարդիկ միայն մի տեղ մի հնչեց մի խոսք հնչեց Ղրղզիստանի մասին ասպեց որ Ղրղզները մասնակցել են այդ ցույցերի եւ այն Ղրղզիստանի քաղաքացիներ կարող է դալինի բայց նաեւ կարող է խոսքը գնա Թուրքիո քաղաքացիների մասին հատկապես երբ գիտենք որ այդ երկրում վխտում էին թուրքեր եւ թուրք գործակալներ Իմիջայլոց երկրի տնտեսությունը լավ էր եւ այլն զարգանում էր։ Իմիջայլոց այդ երկրի տնտեսության մեջ ներդրում կատարող առաջին պետություն, ամենաշատ ներդրում կատարողը Ամերիկան է, սակայն նյութական առումով ոչ թե բազմազանության առումով, որովհետեւ ամերիկացիները ավելի շատ, ասենք, նաֆտի, գազի եւ այն գործարքների մեջ են, դրանք էլ մեծ փողեր են իհարկե, սակայն երկրորդ պետությունը որ այդ երկրի տնտեսության մեջ խրված է, դա Թուրքիան է արդեն։ Եվ Թուրքիան իհարկե արդատություն, չգիտեմ, շորերի արդատություն, կոշիկ, չգիտեմ, կամ արևտուր այդպիսի բաներով են զբաղված եւ մի քանի հազար թուրքական ներդրում կա, թուրքական ֆիրմաներ կան այնտեղ, որ մտած են եւ մայրաքաղաքում կամ մեծ քաղաքներում ամենտեղ հատկապես գլխավոր հրապարակների մոտ այդ քաղաքների կենտրոններում կտեսնեք թուրքական խանութներ եւ թուրքական ապրանքներ կան այնտեղ վաճառքի այսինքն Թուրքիայի մուտքը այնտեղ տնտեսական առումով բավականին հզոր է սակայն Թուրքիայի մուտքը այնտեղ միայն տնտեսական առումով չէ քաղաքական առումով ռազմական առումով որովհետեւ Թուրքիան վերջին տարիներին այդ թյուրքալեզու ժողովուրդների հետ, այդ երկրների հետ մեծ ծրագիրներ է իրագործում, լեզվական, տնտեսական, մշակութային եւ այն եւ այլն, եւ մեծ փողեր է ծախսում, եւ բացի այդ կա նաեւ իհարկե գրթական ոլորտը, հատկապես Գյուլենի դպրոցները այդ երկրներում տարածված էին եւ Ղազախստանում էլ դա բավականին տարածված էին։ Իհարկե Էդո Թուրքյան, այլ ճիշտ է Էրդոանը, երբ որ Գյուլենի այդ խնդիրներ ունեցավ, փորձեց փակել տալ այդ դպրոցները, սակայն այն երկրները, որոնք ընդունեցին այդ բանը, այդ առաջարկը եւ փակեցին Գյուլենական դպրոցները, դրանց փոխարինեց Էրդոանը իր դպրոցներով, այսինքն Գյուլենական դպրոցներին փոխանցեցին Էրդոանական դպրոցներ, եւ խոս կնած իհարկե նաեւ իսլամական ռադիկալիստների մասին, ովքեր են այդ իսլամիստ ռադիկալները, ապակայում կիմանանք երևի, հատկապես որովհետև կառավարությունը հայտարարեց, որ շուտով իրենք փաստեր են ներկայացնելու այս ամեն ինչի հետ կապված, այն ժամանակ կիմանանք կոնկրետ թվերը եւ անունները, սակայն կարող են նաեւ հենց գյուլենականները այդ գործի հետևում կանգնած լինեն, իսկ եթե գյուլենականները կան այդ գործի հետևում, դա ոչ թե թուրքական մածն է ցույց տալիս այդ գործի մեջ, այլ ամերիկյան մածն է ցույց տալիս, որովհետև գյուլենը Ամերիկայի հովանավորյալն է։
բայց այնուամենայնիվ թուրքական մոդել հաստատ կա, իհարկե ես մի քանի անգամ եմ խոսել դրա մասին, արևմուտք, ամերիկան եւ այլն չի կարելի տարանջատել Թուրքիայից, որովհետեւ ինչքան էլ իրար հետ ինչ որ խնդիրներ ունենան եւ մեր աչքին այդ խնդիրները շատ մեծացնենք մենք, մենք միշտ այդ բանը ունենք, չէ՞։ Հենց որ Թուրքիան ինչ որ բան է կատարում, ահա Թուրքիան քանդվում է, Թուրքիան փչանում է եւ այն մասնադրվում է, այդպիսի բան չկա, իհարկե գոնե այսօրվա երևացող ապակայում էլ չկա, եւ ՆԱԹՕ, Ամերիկա եւ Թուրքիա հարաբերությունները բավականին ամուր են, դրանք մի օրվա կապեր չեն եւ դրանք մոտ ապակայում հաստատ չեն քանդվելու եւ իրար հետ համագործակցում են, իրար հետ աշխատում են։ Եվ եթե թուրքական մոդել կա, դա այդ համագործակցության, այդ աշխատանքի ծիրի մեջ մենք պետք է տեսնենք, որովհետև Թուրքիայի ծրագիրների համար այնքան էլ կարևոր չէ, թե Նազարբայևը ռուսական թեկում ունի, թե չունի, այնուամենայնիվ իրեն վերցրել էին իրենց այդ ծրագրի մեջը, իհարկե պետք է ընդունել, որ ինչի չանի այդ երկիրը Ղազախստանը այդ գործը, որովհետև եթե մի տեսլակ անգավոր, մի հզոր կարույցի մեջ մաս ես կազմելու, թող լինի, ինչի չէ, դա շատ նորմալ է, որ Ղազախստանը այդ կարույցի մեջ էլ փորձում է ինչ-որ բաներ անի, ինչ-որ տեղ ունենա, հատկապես լավ տեղ կունենա, ուներ ինքը և կունենար, ինչի չէ, դա էլ անում է, սակայն, և ինչպես ասեցի, Թուրքիայի համար այդքան կարևոր չեն լինի, սակայն արևմուտքի համար դա ինձ թվում է, որ խանգարող էլեմենտ կլիներ, որ այդ երկրի ղեկավարությունը ինձ հետ աշխատում է, իմ ծրագիրներից մեջ է, սակայն հակառակորդի հետ ինչ-որ կապեր ունի։ Պարոն Լոկմագյոզյան, կարող ենք ասել, որ գունավոր հեղափոխությունները սովորաբար ուղղորդվում են արևմուտքից։ Արևմուտքը, ինչպես դուք ասացիք, որ իրարից անբաժան են Թուրքիան, Ամերիկան, իհարկե Թուրքիան չի կարելի արևմուտքից բաժանել։ Այս պարագայում, եթե Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցավ գունավոր հեղափոխություններից ամենագունավորներից մեկը, եւ որը նույնպես ուղղորդվում էր որևէ կողմից, ինչու Հայաստանը նույնպես չդիմեց հապկին, որպեսզի կանխվի դա։ Դե որովհետև մեր այսօրվա իշխանությունները ինչ որ ծրագրով էին եկել, այսինքն իրենց հանձնարարություն տրված էր, ինչպես որ ասում եք դուք, այո, եթե մեզ մոտ էլ նույն բանը կատարվեց, այսպիսի հեղափոխություն, ուրեմն սրա հետևում էլ կա արևմտյան, կան արևմտյան ուժերը, եւ դա իմիջիալոց տեսնում ենք, որ այսօր մենք Հայաստանում խմբեր ունենք, որոնք այսօր իրենց ձևացնում են որպես օպոզիցիա, որպես ընդդիմություն այսօրվա իշխանությունների դեմ, սակայն մենք շատ լավ հիշում ենք, որ ինչպես ոգի բրին աշխատում էին իրենք այն ժամանակ, որ այսօրվա իշխանությունները գան իշխանությանը, միանգամից հետո արդեն իշխանության գալուց հետո իրենք դարձան ընդդիմություն, կամ այդպես են ձևացնում, իհարկե ես այդ ամեն ինչի մեջ դրամաբանություն տեսնում եմ, իհարկե, որ սա մի ծրագիր է, բոլորը հավաքվեցին մի համուր ուժերով, տարբեր խմբակներ կան, իհարկե, դրսից բանարվող, ուղորդվող ասենք, մի համուր ուժերով բերին այն մարդուն, որին պետք է բերեին ըստ ծրագրի, սակայն ինքը իր գործը անելուց հետո մի օր պիտի գնա, նա պիտի գնա, եւ այնպես են հիմա անում, որ սահուն գերբով, անգերբով անցում լինի այնտեղ, այսինքն ինքը որ գնա, իրենք էլ իրենց ներկայացնում են որպես ընդդիմություն, թող նա գնա, ասում են ինչպես ուրիշները, եւ կանք մենք ասում են իհարկե, գալու են իրենք, եթե չխանգարվի իրենց այդ ծրագիրները։ Այո, մեր իշխանությունների հետևում էլ ես տեսնում եմ արևմտյան ուժ եւ արևմտյան ծրագիր, այն ծրագիրը իրագործեցին եւ իրագործում են դեռ այս բաներում, եւ այդ ծրագրի մեջ ես հայկական ոչ մի բան չեմ տեսնում, ազգային ոչ մի բան չեմ տեսնում, ընդհակառակը այսօր, տեսեք, այսինքն նորմալ մտածող անգամ եթե թուրք լինի, ադրբեջանցի լինի, նա հասկանում է, տեսնում է ամեն ինչ, «Спасибо, брат», ասում են ադրբեջանցիները մեր իշխանության ղեկավարին, այսինքն «брат» են կոչում, այդ արդեն շնորհակալություն, «եղբայր» են կոչում։ Հիմա այդ ծրագիրը, բայց իհարկե ասենք խաղի մեջ ֆուտբոլ լինի, շախմատ լինի, ինչ լինի, դուք մենակ չեք խաղում, չէ՞, դիմացին էլ իր քայլերն է անում, այո, եւ դիմացի գողն էլ իր քայլերը սկսեց անել,
այսօր արդեն, այսինքն սկզբական շրջանից հետո արդեն մի քիչ դժվարացավ իր գործունեությունը եւ այսօր արդեն այնքան հանգիստ չի կարողանում առաջ տանի, այնքան առակ առաջ տանի եւ քանի որ այսօր Հայաստանն է հապկի ղեկավարը, Հայաստանը, այսինքն Հայաստանի ղեկավարը նաեւ որոշեց, որ հապկը պիտի միջամտե այնտեղ Սակայն ես ամենևին հակված չեմ այն գարձիկին, որ ինքը դա կամավոր արեց, այլ իրեն հանձնարարեցին վերևից, այսպես հանձնարարեցին, եւ ինքը արեց այն, ինչ որ պետք է անի, ինչ որ ցանկանում են Իրանից, հապկը ինչի Հայաստանում չմիջամտեց, եւ ինչի այստեղ այսքան արագ միջամտեց. Որովհետև ես կարծեմ հենց 18 թվականին նույնպես հապկը նախագահում էր Հայաստանը Յուրի Խաչատուրովն էր, եթե չեմ սխալվում։ Ես եւ այդ հարաբերությունները փչացրեց այսօրվա իշխանությունը, չէ՞։ Երբ որ 18-ից հետո նոր իշխանություն եկա, ոչ միայն հապկի հետ, այլ նաեւ Ռուսաստանի հետ, մեր բարեկամ բոլոր բարեկամների հետ միջայլոց սկսեցին հարաբերությունները փչացնել։ Եվ ես բավականին անգամներ ասել եմ, որ Ռուսաստանը մի արաբելություն ունի եւ մի թերություն ունի։ Ռուսաստանը շատ լավ զորք ունի, շատ լավ զինվորներ ունի, Բատմուտյան ընթացքում մենք եթե նայենք պատմությանը, բայց շատ վատ, հայդարակ վատ դիվանագիտություն ունի։ Դիվանագիտությունը ռուսների համար չէ։ Եվ այստեղ էլ գուցե նաև մի քիչ նեղացկոտ կերծված ընդունելու, մի քիչ, չգիտես, բաժելու մտայնությունով կամ ուրիշ բաներ էլ հավանաբար կար այդ գործի մեջ, Ռուսաստանը այդքան արագ չմիջամտեց այս պատերազմին։ Եվ միջամտեց այն ժամանակ, երբ որ արդեն իր շահերը, տարածաշրջանային շահերը վտանգվում էր, չուզեց իհարկե, որ Ղարաբաղը, Արցախը ամբողջովին ընկնի ադրբեջանցիների ձեռքը, եւ վերջին պահին միջամտեց ու այդ տարածքը վերցրեց, հետո արդեն տեսավ, որ վտանգված է Հայաստանի տարածքը, այս անգամ սկսեց պաշտպանել Հայաստանի տարածքը, հակառակ որ մենք այդպիսի պայմանագիր չունենք Ռուսաստանի հետ, որ մեր Ադրբեջանի սահմանը պիտի պաշտպանի, այսօր Ադրբեջանի սահմանը ամբողջ երկայնքով ռուսական զինվորներ են կանգնած եւ ամբողջ հարցերը իրենք են լուծում։ Ինչքան էլ որ այստեղ հակապրոպագանդ կնա ինչ որ խմբերի կողմից, ամբողջ հարցերը այն իրենք են լուծում, էլի նորից վերջերս մի քանի հարց լուծեցին, կանգնացրեցին այդ խնդիրը, էլի մի հատ դիակ ստացանք մենք պատրազմի արդյունքից, մի հատ բանը հովիվ հետ վերադարձվեց եւ այն եւ այլն, այդպիսի բաները էլի ռուսներն են անում, հակառակ որ ինչպես ասացի, մենք նման պայմանագիր չունենք, պայմանագիր ունենք, որ ռուսները մեր Թուրքիայի եւ Բարսկաստանի սահմանի վրա են կանգնելու ոչ թե այս կողմը, սակայն պաստորեն ռուսները տեսան, որ մեր իշխանությունները հայկական աշխատանք են կատարում եւ իրենք լծվեցին պրոհայկական գործեր անելու համար, գոնե երկիրը պահեն ինչքան որ կարող են պահեն։ Եվ այստեղ ես կարծում եմ, որ առաջի խնդիրը այն էր, որ հենց որ սկսվեց այս խնդիրը, նույն խնդիրը փաստորեն նաև Ղազախստանում, ռուսները Մոսկվան միանգամից վախեցան, որ նույնը, ինչ որ Հայաստանում կատարվեց, այսինքն ապազգային արևմտամետ իշխանություն կգա, բանը, իշխանության գլխին, միանգամից միջամտեց, երկրորդը այն բանից, որ թուրքական պետությունների այդ գազագերբությունը, հատկապես Թուրքիան իհարկե գլխավորապես հայտարարեցին, որ մենք կարող ենք օգնել եւ այլն, իհարկե Ռուսաստանի նման պետությունը ավելի շատ տվյալներ ունի, քան ես իհարկե, դրա համար իրենք գուցե արդեն ծրագիր կար, որ թուրքերը մտնեն այնտեղ, միանգամից իրենք խափանելու համար այդ ծրագիրը, միանգամից դեսանտ իջացրին, անգամ այնքան շտապ էր այդ խնդիրը, որ դեսանտ իջացրին, ոչ թե սպասեցին մինչև, ասենք, թանկերով, մեքենաներով եւ այն կան հասնեն մտնեն երկիր, այլ միանգամից դեսանտ իջացրին եւ իմչալոց, ինչպես ասեցի, այդ երկրի ղեկավարությունն էլ տեսնում էր, թե կամին որտեղից է փչում, դրա համար միանգամից օգնության կանչով դիմեց, որը մենք չարեցինք իհարկե ժամանակին։ Պարոն Լոկմագոզյան, շնորհակալ ենք բովանդակալից հարցազրույցի համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում էինք Թուրքագետ Տիրան Լոկմագոզյանի հետ։ Կհանդիպենք։